սպարելու ենք չա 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 ապրես իրամոտ ծնգերի խնդիրն է ծնգերի ահա որ չի ձգում որտեղ պետքա ձգի նա վրա ծալում է ծնգները ձգի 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 դու որ կենտրոնանում եմ բարի վրա մոռանում եմ այդ մարուկները կարևոր չէ ինջակելը որ կրունկների վրա սովոր չեն սենց կրունկների վրա պարելով ծնգները ծալում են որ ավելի ռավնավեսյան ավելի լավ զգան հայ հայ չա չա մա Մի հատ է կրունկների վրա մի կանգնի դաթերի վրա չեմ կարողանում ինձ պահեմ ու միշտ կանգնում եմ Դավիթի ոտքի վրա անենց Մազերս գիտեք ի՞նչ ուրա բիզբիզ։ Հենց կանգնա մազերս բացվում են։ Չեմ հասկանում, ո՞նց պիտի անեմ, որ ես իջնեմ։ Սկզբից աչ ոտը դա, հետո ձախը։ Քայլ, քայլ։ Մարդիս չէ պիտի դա։ Չէ, ձախը դուր, էլի աղբորդ։ Չէ, էլի։ Ձախը դուր։ Հարմար չի։ Իա։ Չաչամ եք, քայլ, քայլ։ Armine եւ Դավիթ Եվ սկսենք Սերգեյից այս անգամ Սերգեյ խնդրեմ Վաո Իմ գնահատականները բան են ռուսական ռուբլու կուրսի նման են քանի գնում միշնում է Գիտեք այս պրոյեկտը բավականին սիրված ու հեղինակավոր պրոյեկտ է մենք էլ ենք շատ սիրում այս պրոյեկտը խնդրում եմ մի քիչ հավաքեք ձեզ Պարզ ամի քիչ տեսի ծաղացինք ու առաջիորն է ոչինչ բան բայց հավաքեք մենք ուզում ենք տեսնենք ինչ որ միշտ տեսել ենք մենք տեսել ենք շատ լավ պարեր շատ լավ զույգեր ենք տեսել շատ ուժեղ զույգեր ենք տեսել այս տարի կամ ես եմ թար զարդնե չգիտեմ կամ ես եմ թար զարդնա հա այս թարս ես եկել դե լավ ես եմ մեղավոր աստվածա որ միս անգամ արդեն ես ավել լավ դավանությամ գամ շնորհակալություն շնորհակալություն Սերգեյ քնադատ մեր Սերգեյ վարդուի խնդրեմ Armine ջան ողջույն, եթե հաշվի չառնեմ մենապարդ, որտեղ դու պարում ես երաժշտությունից դուրս, որը ցածր է գնահատվում բնականաբար, բարերում, ամենակարևորը երաժշտություն լսելն է։ Ճիշտ է, հետո լուսավոր զույգդ եկավ եւ փրկեց ամեն ինչ, դու շատ վառ լուսավոր եւ էներգիայով լի մի պարընկերոջ հետ ես պարում, ով տալիս է 101%, նա պարում էր քեզ համար հանդիսատեսի եւ իհարկե քվյարկելու համար անգամ, բայց քեզանից կարծես մենք չստանայինք այն էներգետիկ դաշտը, որը ստանում ենք հենց զույգից։ Դե դա բնական է։ Ինչևէ ես կարծում եմ, որ թե կեցվածքը, թե քայլերը, թե երաժշտությունը հաջորդ արդեն բարի ժամանակ դու շտկած կլինես, բայց առաջի բարի համար մի նեղվի ոչի Դանելյանն առաջորդի չի որ ճանաչում ենք։ Հա։ Մի հատ Արմինեին ծափարենք։ Իա։ Դրամատուրգությունը բարձրացնենք։ Սերգեյներ, բաներ ասեց։
Եվոր, խնդրեմ։ Ես ուզում եմ չհամաձայնել Սերգեյի հետ։ Ուխ։ Այն առումով, որ բոլորն էլ առաջ անգամ են ելույթ ունենում, բնական է, միանգամից այդ ամենին չսպասել չի կարելի։ Ափսոս է։ Բոլորն էլ ուզված են։ Դեկորացիան առաջ անգամ են բարում։ Սեղանը ափսոս է, Սերգեյ ջան։ Դեկորացիան հետո պետք է փոխտա, մի ջարդ։ Ուղղակի կխնդրեմ Արմինե ջան, մի քիչ ավելի շատ աշխատես ոտքերի վրա, կոնքի աշխատանքի վրա։ Եվ բնականաբար ասեց արդեն Մարտին 30-ից դուրս էի, պարում սկիզբը։ Մարտը Բերտից փախա եկելա պարում, անդա դժգոհում է։ Եվ մի քիչ կխնդրեմ, որ ավելի շատ ֆիզիկականի վրա այլ աշխատես։ Հա, Դավիթ, հասկացա, չէ՞ քեզ ավերաբերում, որ շտկած լինի այդ հարցերը։ Դավիթին էլ ծափարենք, որ զբաղվի այդ հարցով։ Ուղղակի ավելի շատ ժամանակ տրամադրես, ամեն ինչ կլինի տեղ։ Արմինե։ Տրամադրություն բարձր։ Արմինե, գիտեմ ռոզիսկի տակ ես։ Չէ, իսկապես։ Ասում ինչ լավ, որ աղջիկները Բերտ են նստում միայն սերիալում։ Դե չէ, օհոյ։ Շատ լավ է։ Ո՞ ինչ լավ, որ Բերտ են նստում։ Չէ, որ միայն սերիալում են նստում։ Հա, լավ են նստում են, չէ՞, լավ են նստում էլում են։ Արմինե, ոնց է, մի հատ ասա, սերիալում այդ կերպարը, բան ահավոր է, թե նորմալ է։ Սովորել ես։ Հա։ Մազգաց Ուզգաց, մենք չորով նայում ես, արդեն վախենում եմ։ Վախեցի։ Բայց գացիր այն է, որ հա։ Արդեն հո։ Հա։ Այսքանը ճանապարհում ենք Արմինե եւ Դավիթ։ Բրավո։ Արմինե եւ Դավիթ, ես ձեզ շնորհավորում եմ։ Արմինե, ժյուրին նշեց, որ երաժշտությունից դուրս էիր պարում, բայց երեք փորձերի ժամանակ բոլորս տեսանք, որ դու շատ երաժշտական էիր պարում եւ անգամ նշեցինք, որ չաչաչան այնքան բարդ է, բայց դու երաժշտության մեջ ես պարում եւ դա ողջունելի է։ Ինչը խանգարեց քեզ հիմա այսօր։ Պահիտակ է ստացվում, հենց հուզվում եմ շատ։ Երաժշտությունն էլ ամոթքիցս թռնում։ Հիմա հուզված ես էլի։ Մի քիչ։ Մի քիչ հուզված ես։ Թուլացիր, ամեն ինչ լավ կլինի, հաջորդ համերգին կպարենք ինչպես։ Լավ, ավելի լավ։ Այո, եւ հարգելի ժյուրի, լսում ենք ձեզ։ Գևորգ 4 Վարդուհի 3 Սերգեյ 2 Բրավո! Բրավո! Շնորհակալություն, հաջողություն եմ ձեզ մաղ